Ձմռանգալուց է երեխաների համար ուրախանալու սպասված ժամանակահատվածը, սակայն ձմեռն իր հետ դժվարություններ էլ է առաջ բերում։ Քիչ չեն նաև այն երեխաները, որոնք տնից դուրս գալու, առավել ևս դպրոց հաճախելու համար անհրաժեշտ հագուստի խիստ կարիք ունեն։ Ձմռան առաջին օրը Դիակոնիա բարեգործական հիմնադրամը Լոռու մարզում իրականացրեց տաք հագուստ ծրագիրը։ Երեխաների համար բերել ենք տաք հագուստ ձմռան ընթառաջ, երեխաները կստանան վերարկուներ, բաճկոններ և կոշիկներ տաք ձմեռային։ Ծրագրի մեջ ամբողջ Հայաստանից ընկրկվել են 100 երեխա տարբեր մարզերից ու քաղաքներից։ Ամեն տարվանման այս տարի նույնպես ծրագիր իրականացնում ենք Լոռուում։ Վստահ ենք այս օգնության կարիքն է և շատ ուրախ են, որ մենք այս տարի ևս այցելել ենք Լոռի։ Օգտակար է, ոնց չէ։ Լոռու մարզպետարանը երկար տարիներ համագործակցում է միջազգային 4 տասնյակից ավելի կառույցների և հիմնադրամների հետ, ակտիվ գործընկերների շարքում նաև Դիակոնիան է, իսկ այս նախաձեռնությունը ոչ առաջինն է, ոչ էլ վերջին է։ Դիակոնիա բարեգործական կազմակերպության հետ մեր համաձայնագրի շրջանակներում սա հերթական ակցիան էր, որով մարզում 100 ընտանիքների 50-ը Վանաձորում և 50-ը Ալավերդի խոշորացված համայնքում տրվեց ձմեռային տաք հագուստ։ Ուրեմն ընտրությունը կատարված էր հետևյալ կերպ. Ալավերդիում հիմնականում տրվեցին գյուղական բնակավայրերի այն ընտանիքներին ու երեխաներին, ովքեր այս պահին գտնվում են սոցիալապես առավել անապահով վիճակում, իսկ Վանաձորում մենք շեշտը դրել էինք սեպտեմբերից մինչև ուրեմն նոյեմբեր ընկած այն ընտանիքներին, որոնց երեխաները դուրս էին գրվել խնամքի կենտրոնից և հատուկ դպրոցներից վերադարձել էին հանրակրթական դպրոցներ, որովհետև ներկա պահին այն ծրագրերը, որոնք պետք է արվեին այլ միջազգային կառույցների հետ, գիտեք, որ դեռևս ընթացքի մեջ են և կոնկրետ նյութական որևէ քայլ արված չի, մենք փորձեցինք սրանով մի փոքր մեղմել այդ ընտանիքների սոցիալական վիճակը։ Նարեկ Սարգսյանի հավաստմամբ Դիակոնիա և Լոռու մարզպետարանի համագործակցությունը շարունակական է և առջևում նոր ծրագրերն են։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։